քաղաքացիական պայմանագիր կուսակցության տեխնացիների կողմից, որ Լուիս Դաշինքը իր պաստառներով փակում է նրանց պաստառները եւ կոչ էին արել ձեզ, որպեսզի կուսակցության ներսում հետաքննություն իրականացնեք, այսպես շակերտավոր այդ թեմայով, որը խոսակցություն եղել է, միտումնավոր է եղել այդ դուք ինֆորմացիան քեր եք տալիս, հատվածավորված եւ մանիպուլացնում են։ Ինչպես է համացանցում հայտնվել են լուսանկարներ հակառակի վերաբերյալ եւ վստահ եմ դուք գիտեիք դրա մասին։ Ինչ որ հակասություններ կան։ Այո, հակասություն կա, դուք ինֆորմացիան մասնակի եք դրամադրում։ Երկուստ եք այդպեսի հաստեր կան եւ մենք այսօր քննարկում ենք իրականացնել ոչ միայն մեծ շտաբում առանց դրա վերաբերյալ մեզ հորդոր հղելու, ինքներս նախաձեռնել ենք այդպեսի քննարկում, անթույլատրել ենք համանում նման վարքագծում երկու կողմերից էլ եւ բոլոր կողմերից։ Եվ այսօր ես Facebook-յան ասում եմ եթերում, իգրեմ կարող է զարմանալ, ես ներողություն եմ քնտրել բոլոր այն տեխնատներից, ում պաստառների վրա փակծրած եղել են մեր պաստառները, եւ նաեւ կոչ եմ արել, որպեսզի նրանք ճիշտ տան նման բան, եւ տարածքները, որտեղ նախատեսված է փակել այդ պաստառները, օգտագործեն արժունավետ հարգելով մյուսների իրավունքները։ Պարոն Զենան, ընդհանուր ինչպես է գնահատում Քարոզ Արշավի ընթացքը, ուժերի փոխհարաբերությունները միմյանց հետ, ամեն ինչ արդար է, թափանցիկ է ձեր գնահատմամբ։ Մենք կարծում ենք, որ սա աննախադեպ ընտրություն է։ Ինչ առումով։ Լավ առումով, դրական լավ առումով։ Հավատում եք, որ այն ամբողջովին թափանցիկ է ընթանալու, նկատի ունենալով, որ կան արդեն խոսակցություններ, որ որոշ քաղաքական ուժեր կոնտրակաշառքներ են բաժանել, ցուցակներ են կազմում։ Ես կոչ եմ անում օգտագործեն այն լծակները, որ իմ նախաձեռնությամբ կառավարության նախաձեռնությամբ ազգային ժողովն ընդունվել է եւ տրվել է ցուցակցություններին ու հասարակական կազմակերպություններին այդ փաստերը իման վրա դիմեն դատարան, որտիսի երկվեն կամ հաստատվեն այդ փաստերը, եւ հետագայում կենտրոնական տրական ադրոժովը գնահատի դրանց ազդեցությունը ընտրությունների արդյունքների վրա։